Վերելեն երկիրը հասցրել ենս վիճակի, սամանային անվտանգությունը, Արցախի ջրերից փակելով, Հայաստանի տարածքային ամբողջականությունով, որտեղով որ հնարավոր է ախտելով եւ այլը, այսօր նայում ես իրենց վարկագիծը, ոչ մի բան չկա, նույնիսկ ափսոսանք չկա. Երեկվանից էս երկու օրը Արսեն Թորոսյանի վարչապետի աշխատակազմի ղեկավարի ստատուսն է քվեարկում. Բացում նայում ես, ասենք, երկրորդ նախագահի դիմելաձևը. Ընդհանրապես, մարդիկ չափը, տարածքը. Տիգրան ջան, դու դրանց ճանաչում ես։ Ինչ չեմ առաջ։ Դու գիտես դրան։ Արցախը հանձնած եւ այսօր Արցախը ազատագրած մարդկանց են փորձում հնովել քննադատել։ Սրանք մարդ չեն, սրանք կենսագրություն չեն ունեցել։ Եվ սրանց տեղը պետք է անպայման ցույց տրվի։ Սրանք պետք է հայտնվեն նույն տեղում, որտեղից դուրս են եկել։ Իսկ իրենք չունեն անցյալ, չեն ունենալու ապագա, իսկ ներկա լինելու ապագա։